Երրորդ տարին է, որ սահնակը սարքել եմ, երեխեն հա ասեր, սահնակը երբ տեն քշի, ասեր, դե ձունը գալտի, ասեր, բա երբ կգա, ասեր, աստված գիտի, երբ կգա, հետա եկավ, արդեն երեխեն էլ շատ ուրախացավ, ես էլ որ հետը զբաղվում եմ, միշտ էլ ուրախ ենք երեխանց։ Առաջին ձյունն Ալավերդիում հունվարի 20-ին տեղաց ուրախություն պարգևելով ձյանգալուն երկար սպասած փոքրիկներին, առանց տեղումների ձմեռն իհարկե լավ չէ, ասում է զրուցակիցս, հետևանքները հատկապես գյուղատնտեսության համար կարող են աղետալի լինել։ Շատ վատ է, շատ, ջուր էլ չի լի, և ամեն ինչի, և ծառու ծաղիկի, և խոտ չի լի, ընդհանրապես, եթե ձյուն չգա, և հիվանդությունը շատ կլի։ Երեք երեկոյան ժամերից արդեն Ալավերդու կոմունալ ծառայությունը սկսել է ներհամայնքային ճանապարհների մաքրումը, աղով մշակման և անցանելության ապահովման գործը շարունակել են մինչև առավոտ։ Կոմունալ ծառայության պահեստում շարունակվում է աշխատանքը, անհրաժեշտության դեպքում աղի լրացուցիչ պաշար կտեղափոխվի ճանապարհներ։ 5 տոն ստեղ կա, 3 տոն, 3-ից 4 տոն ավտոյնա բարձած, բունկերում է, 5 տոն սարահարթ ունենք պահեստավորած։ Գիշերը ժամը 3-ի սահմաններում են աշխատել հատկապես սարահարթ և աքորի տանող ճանապարհներն անցանելի պահելու համար, առավոտյան արդեն նաև ջերմաստիճանի բարձրացման պայմանավորված ճանապարհները բաց էին։ Սարահարթի ճանապարհը, աքորու ճանապարհը, աքորու լրիվ մեջը, ակներ գնացող ճանապարհը, ակների մեջը հետը, սանային գյուղ, սարահարթի մեջը այդ արանքներ կա, որ դի բանը, մեքենան այդ աղբի յաշկներին մոտիկանալու մարը տեղել, այդ արանքներն էլ մտնել զուզգալը տեղել են լրացնել։ Այս տարվա համար Ալավերդու կոմունալ տնտեսությունը ձեռք է բերել 10 տոննա աղ, և 8 տոննա նախորդ տարվա տնտեսման արդյունքում ունեն։ 2019-ին Ալավերդու կոմունալ տնտեսության ֆինանսավորումը կազմել է 110 միլիոն դրամ, 2020-ի համար 118 միլիոն դրամ։ Ֆինանսավորման ավելացումը պայմանավորված է զուտ նվազագույն աշխատավարձի բարձրացմամբ։ Մերի Կոլոլյան, Արման Տիտանյան, Լուրեր,